2018 թվականի իշխանապահությունից հետո Նիկոլ Փաշինյանը բավականին հաճախ էր կրկնում, որ չի ցանկանում ունենալ խամաճիկային դատարան։ Պարզվեց, դա վերաբերում էր միայն իր ոտքի կոշտուկը չտրորելու հանգամանքին։ Սակայն երբ դատավոր Դավիթ Գրիգորյանը 2018 թվականի մայիսի 18-ին ազատ արձակեց ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, Նիկոլ Փաշինյանն արագորեն իր ցանկությունը փոխեց։ Հիմա նրան արդեն պետք էր հենց խամաճիկային դատական համակարգ, որը հլու հնազանդ կկատարեր իր բոլոր ցանկությունները։ Հենց նույն օրը նա կոչարեց արգելափակել Հայաստանի Հանրապետության բոլոր դատարանների դռները։ Մայիսի 19-ին էլ հանդես եկավ տեսաուղեցում։ Վաղը 8:30-ից արգելափակվում են Հանրապետության բոլոր դատարանների մուտքերը և ելքերը, ասինքն ոչ ոք ներս չի մտնում։ Մայիսի 20-ն էր, դատարանների դռները փակելուն լցվել էր ողջ իշխանական համակարգը, ազգային ժողովի պատգամավորներ, կառավարող ուժին հարող հասարակական կազմակերպությունների անդամներ, իշխանամերձ փաստաբաններ, քաղաքացիներ, թեպետ զարմանալի կերպով քիչ էր դատարանների արգելափակումների քանակը, այսինքն Նիկոլ Փաշինյանի կոչին արձագանքի լեր շատ քիչ մարդ, բայց ամեն դեպքում այդ խայտառակ որոշումն իրագործվեց։ Կապենք դա կոնկրետ գործ։ Մի քանի ժամ անց, տեսնելով, որ իր կոչին չեն արձագանքում պատշաճ քանակով, Նիկոլ Փաշինյանը կոչ արեց դատարանների դռների արգելափակումը։ Հնչում եմ կոչ եմ անում անպայման ժամը 13:30-ին ուղիղ բոլոր դատարանների մուտքերի և ելքերի արգելափակումը վերացնել։ Հունիսի 5-ին էլ ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, Հայաստանում չկա դատավոր, որ իր կամքը չի կատարի։ Որ դատարանների դռները արգելափակել ցույց տալու համար դա, որ ինձ պետք չի մարիոնետային դատական համակարգ։ Չի սուր Հայաստանում դատավոր կա, որ վարչապետի ասածը կարող է չանի։ Եվ սկսեցին հետապնդումները նախ Դավիթ Գրիգորյանի, ապա բոլոր այն դատավորների նկատմամբ, ովքեր համարձակվում էին չկատարեն Նիկոլ Փաշինյանի կամքը՝ Ալեքսանդր Ազարյան, Արման Հովանեսյան, Ռուբեն Վարդազարյան, Զարուհին Աշխարյան։ Հատկապես վերջին տարիներին Նիկոլ Փաշինյանն իր դրածու արտադրության նախարարների ու բարձրագույն դատական խորհրդի նախագահների միջոցով ամեն ինչ անում է անցանկալի դատավորներից ազատվելու համար, բայց այն ինչ տեղի է ունենում հիմա Կարեն Անդրեասյանի ՊԴԽ-ն ղեկավարելու շրջանում, աննախադեպ է իր ստանդարտակությամբ, ակաբարերական գործելակերպով ու մանկամիտ պարզունակ գործողություններով։ Գրեթե ողջ ՊԴԽ-ի կազմը յուրայիններով լցրած Կարեն Անդրեասյանը, լինելով համանդրական անկախ բանմի ղեկավար, ունենալով անհավանական լծակներ, թույլ առած մանկության տարիներին հետանիվ չունեցող հոգեբանական բարդություններով ընկնում է իրեն չի ենթարկվող դատավորների հետևից, մինչև ընկերոջ արտադրության նախարար Գրիգոր Մինասյանի հետ միասին չի հասնում այդ դատավորների լիազորությունների դադարեցմանը։ Հերթական այլանդակությունն իրեն ուշացնել չտվեց։ Հունիսի 9-ին 168 ԷՄ-ը մանրամասներ հրապարակեց նախորդին, երեկոյան 18:30-ին ԲԴԽ-ում տեղի ունեցած մի հանդիպման մասին, երբ Կարեն Անդրեասյանը խորհուրդ էր հրավիրել վերաքննիչ քրեական դատարանի 25 դատավորներից 18-ին։ Հրավիրված չեն եղել ընդամենը 7 դատավորներ. Վազգեն Ռշտունի, վերաքննիչ քրեական դատարանի նախագահ Մխիթար Պապոյան, Ռոբերտ Պապոյան, ԲԴԽ-ի անդամ Արշակ Վարդանյան, Կարեն Մարդանյան, Գրիգոր Հովանեսյան, Արմեն Բեկտաշյան։ Մխիթար Պապոյանին ԲԴԽ-ը չհրավիրելը դրամաբանական է դառնում, երբ տեղեկանում ենք հանդիպման նպատակի մասին։ Մյուս 6-ը փաստացի Կարեն Անդրեասյանի համար ոչ յուրային դատավորներ են, իսկ հրավիրյալ 18 դատավորների մասով առնվազն միջև հանդիպումը ԲԴԽ-ի նախագահը վստահ է եղել, որ անակնկալներ չեն լինի։ Մի անգամ արդեն տեղեկացրել ենք, որ Կարեն Անդրեասյանը սովորություն ունի իր ուժերից վեց ծանրություն փորձել բարձրացնել, անհնարին հանձնարություն ստանձնելու գցել ոտքին, ինչպես եղավ Արշակ Վարդանյանի ԲԴԽ-ի անդամ ընտրվելու դեպքում, երբ Նիկոլ Փաշինյանին հավաստիացրել էր, որ ԲԴԽ-ի նոր դատավոր անդամը իրենց սրտի Ռուբիկ Մխիթարյանն է լինելու։ ԲԴԽ-ի դատավոր անդամի ընտրությունից մեկ օր առաջ, ապրիլի 6-ին 168 ԵՄ-ը լուր էր հրապարակել Կարեն Անդրեասյանի հնարավոր հրաժարականի մասին, ինչից վերջինս այնպես էր իրեն կորցրել, որ ԲԴԽ-ի խոստնակի անունից, թաքնվելով երիտասարդ կնոջ թիկունքում ու վերջինիս դարձնելով թիրախ, հայտարար քերքման տեքստեր հրապարակել ԲԴԽ-ի Facebook-յան էջում։ Եվ սա այն դեպքում, երբ մենք պատշաճ կերպով հարցում էինք կատարել ԲԴԽ-ի և հրապարակել էինք լուրի առնչությամբ նրա դիրքորոշումը։ Վստահաբար բոլոր տեղյակ և վերլուծող մարդիկ հասկանում են, որ նման տեղեկության տարածումը կարող է շահավետ լինել վաղը կայանալիք ԲԴԽ-ի անդամի ընտրության միայն այն թեկնածուին, ով հույս ունի ընտրվել դատավորների հուսալոգության հենքի վրա, այսինքն ոմանք կարծում են, որ իրենց հաղթանակի համար անհրաժեշտ է, որ դատավորները կորցնեն վերջին ամիսներին աստիճանաբար վերականգնվող հավատը, հավատը դատական համակարգում բարեփոխումների և դրական զարգացումների նկատմամբ։ Լիլիթ Շաբոյանին հանձնարարել էր գրել ԲԴԽ-ի նախագահ Կարեն Անդրեասյանը։ Ում մասին էր խոսում ԲԴԽ-ի նախագահը, ում էր ակնարկում, ինչու էր տարբերակում մտցնում դատավորների միջև ընտրությունից մեկ օր առաջ, հասկանալի ու պարզ էր բոլորի համար,
Արդյունքում օպոնենտ Թեկնածուն նույն դատարանի դատավոր Արշակ Վարդանյանը ձայների 70-71 ջախջախի տարբերությամբ հաղթեց Կարեն Անդրեասյան, Նիկոլ Փաշինյան զույգի Թեկնածուին։ Ընտրության օրը եւ դեռ հայտնի չէին արդյունքները, Արշակ Վարդանյանը մի կարևոր բան ասաց. Առաքելություն իրականացնելու, նաեւ ժողովում էլ հայտնեցի, առաջխաղացման որևէ ցուցակում այս ողջ ժամանակահատվածում 5 տարի է կարծես թե, եթե անշուշտ ընտրվեմ, ուրեմն որևէ ցուցակում չեմ ընդգրկվելու, հավակնություններ չունեմ պաշտոնական առաջխաղացման։ Դատական համակարգը Կարեն Անդրեասյանին առաջին անգամ ցույց տվեց, որ ինքը չի ասող այս համակարգում, ինքը չի որոշում ով, ինչ ու ինչի համար պետք է անի։ Անդրադառնալով Կարեն Անդրեասյանի կողմից գրված, բայց խոստակի կողմից ու նրա անունից հրապարակված տեքստին, Արշակ Վարդանյանն ասաց. Տեսեք, այդ տեքստը ես երեկոյան եմ կարդացել, ինձ համար եւս այնտեղ անհասկանալի մտքեր կան, այսինքն որոշակի այնտեղ անորոշություն կա, որ մինչեւ դատողություններ անելը ցանկալի էր ստանալ դրանց պատասխանները, այդ գրառումը անողի իրական անձի, թե չգիտեմ, գուցե ՊԴԽ նախագահն այդ թողերի հինակը, թե հենց կոնկրետ մամուլի պատասխանատուն քիչ խառն է մտքերը գրած, իհարկե այդ բանավոր խոսքը ինձ ծանոթ է, որոշակի ասոցիացիաներ կարող եմ անել։ Կարեն Անդրեասյանը սակայն դասը չքաղեց ունեցածից։ Եթե Անդրեասյանը պատանեկան տարիքում բակ չի իջել եւ չի խաղացել, գոնե հաստատ լսած կլինի բլոտի մասին։ Բավականին հետաքրքիր խաղ է, պահանջում է մաթեմատիկական հաշվարկներ կատարելու հմտություններ, ռիսկ ու հիշողություն։ Բլոտում կաթարս կապուտ հասկացությունը, երբ սխալ հաշվարկ ես անում, հիշողությունը տեղի է տալիս, ռիսկը դեռ արդարացված չի լինում ու կրում ես խայտառակ պարտություն։ Նախորդ օրվա վերակնիչ քրեական դատարանի դատավորների հետ հանդիպմանը Կարեն Անդրեասյանը փաստացի հենց թարս կապուտը եղել է։ Իսկ հիմա ստեյության։ Հանդիպան առաջիկ 2 ժամը ԲԴԽ նախագահը նվիրել է վերաքննիչի դատավորներին շողոքորթենուն, գլխավորին նախապատրաստենուն։ Ասել է, որ իր աշխատանքը վերաքննիչ քրեական դատարանի նախագահ Մխիթար Պապոյանի հետ չի ստացվում, ինչից տուժում է համակարգը, և ինքը հարցի լուծման հանճարեղ պլանում։ Հաջորդիվ ներկա դատավորներին բաժանել է քվեաթերթիկներ, առաջարկել իրենց միջից Թեկնածուներ, առաջադրել ընտրել Մխիթար Պապոյանին այլ ընտրանքային ստվերային նախագահ, ում հետ էլ ինքը պետք է աշխատեր։ Այստեղ կատարվել է անսպասելին։ Դատավորները մեկը մյուսի հետևից ոչ միայն հրաժարվել են կատարել Կարեն Անդրեասյանի պահանջը, այլև ԲԴԽ նախագահի երեսին ուղիղ ասել են, ինչ են մտածում իրավիճակի ու Անդրեասյանի առաջարկի մասին։ Մասնավորապես ոտքի է կանգնել դատավոր Արսեն Նիկողոսյանը, Կարեն Անդրեասյանի երեսին նետելով, որ վերջինիս առաջարկը վիրավորական է իր մի դատավորի համար, ով իր անկախ դիրքավորմամբ ու անաչառությամբ անունը վաստակել ու չի պատրաստվում այդ անունը գետնով տալ Կարեն Անդրեասյանի ամբիցիաները բավարարելու համար։ Դուք, որպես դատավորի, ուզում եք փոշիացնել ինձ, ասել է Նիկողոսյանն իր խոսքը ավարտելուց հետո, դուրս եկել սենյակ։ Կարեն Անդրեասյանը հասկացել է, որ իրավիճակը թեժանում է, և առաջարկել է բոլոր նրանց, ովքեր չեն մասնակցելու քվեարկությանը, դուրս գալ սենյակից, ինչից հետո վերաքննիչ քրեական դատարանի նորանշանակ դատավոր Աննա Մաթևոսյանը մի կողմ է դրել քվեաթերթիկը, ասելով, որ չի մասնակցելու քվեարկությանը, բայց սենյակից դուրս չի գալու, որպեսզի տեսնի, ինչ է այնտեղ կատարվելու, և հույս ունի, որ իրեն բռնի ուժով դուրս չեն հրավիրելու։ Աննա Մաթևոսյանից հետո Կարեն Անդրեասյանի տեղը ցույց է տվել Նարինե Հովակիմյանը, հայտարարելով, որ իրենք նորմալ աշխատում են իրենց դատարանի նախագահի հետ և չեն պատրաստվում նրա թիկունքի հետևում ստվերային պայմանավորվածություններ ձեռնել։ Նույնը կրկնել է դատավոր Լուսինե Աբգարյանը։ Կարեն Անդրեասյանը չի դիմացել Լուսինե Աբգարյանի հարվածին ու նրան երեսով է տվել, թե ես քեզ սև ցուցակից սպիտակ ցուցակ էի տարել, բայց ոնց որ դու էլի ուզում ես հետ գալ սև ցուցակ, սպառնացել է Կարեն Անդրեասյանը։ Հրաժարվել են գրեթե բոլորը, նույնիսկ Գագիկ Ջանգիրյանի սրտի վերաքնիչ դատարանի նախագահի Թեկնածու Սևակ Համբարձումյանը։ Մնացել են երկուսը՝ Ռուբիկ Մխիթարյանն ու Արմեն Դանելյան։ Նույնիսկ վերջինս, երբ տեսել է բոլորը հրաժարվում են, ասել է, որ ինքն էլ չի մասնակցելու, թե պետք է վերջով մասնակցել է քվեարկությանը։ Արդյունքում 2 ձայնով Կարեն Անդրեասյանի ստվերային նախագահ ընտրվել է Ռուբիկ Մխիթարյանը։ Սարսափելին իրականում այն չէ, որ Կարեն Անդրեասյանը փորձում է իր տիրապետությունը հաստատել վերաքնիչում։ Ի վերջո վերաքնիչում փաստացի գայլերն ավելի շատ են, քան գառները։ Սարսափելի է այն, թե ինչ եղանակներով ու մեթոդներով է նա փորձում դրան հասնել։ Եվ անգամ այս պարագայում Կարեն Անդրեասյանը նման պարզունակ մանկամիտ հնարքներով ու սպառնալիքներով, կտերով ու լավ կամ վատ կյանքի խոստումներով փորձում է վաստակել իր չունեցած հեղինակությունը։ Իսկ ԲԴԽ նախագահ Կարեն Անդրեասյանի արարքի մեջ անցակազմի արկայությունը թերևս աղաղակող է, և իրավապահ մարմինները վաղ թե ուշ անպայմանորեն կզբաղվեն այս դեպքով։ Թեմային անդրադառնալով փաստաբան Երվանդ Վարուսյանը գրել էր. «Սա չափազանց լուրջ է, չափազանց. Հրավիրում եմ բոլոր քաղաքական ուժերի, բոլոր պատասխանատու քաղաքացիների ուշադրությունը. Այս ամենը չպետք է մնա այսօրվա լուր և մոռացվի վաղը. Նման բան կարող էր տեղի ունենալ միայն Հայաստանում ու Սոմալիի ծովահենների մոտ. Չէ, կներեք, ծովահենների մոտ էլ չի կարող լինել»։
Իսկ Երևան քաղաքի նախկին դատախազ Փաստաբան Ռաֆի Ասլանյանն էլ գրել էր. Նկարագրվածը պարունակում է Կարեն Անդրեասյանի կողմից կատարված ենթադրյալ ծանր հանցագործության հատկանիշներ։ Հետևաբար տեղեկատվությունն ուղարկել եմ ՀՀ գլխավոր դատախազին, քրեական վարույթ նախաձեռնելու և տեղի ունեցածի հանգամանքները պարզելու նպատակահարմարության հարցը լուծելու խնդրանքով։ Լրատվամիջոցներից մեկի հետ զրույցում էլ Վերաքննիչ քրեական դատարանի նախկին դատավոր Ալեքսանդր Ազարյանը ասել էր. Ինձ թվում է Կարեն Անդրեասյանն իր նեղ շրջապատում էլ հարգանք չի վայելում։ Ինձ այդպես է թվում, որ մնաց եվրոպական կառույցների մոտ։ Ապա հավելել էր. Ես չեմ կարող ասել, այդ փաստը իրականությանը համապատասխանում է թե ոչ, սակայն եթե համապատասխանում է, ապա այդ քայլով Կարեն Անդրեասյանն արդվազն քրեական օրենսգրքի մեկ հոդված էլ ավելացրեց հետագայում իրեն առաջադրվող մեղադրանքին, ասել է Ալեքսանդր Ազարյանը, հավելելով, որ Կարեն Անդրեասյանը թող ինքը փնտրի ու գտնի այն հոդվածը, որին համապատասխանում է։ Կարեն Անդրեասյանը, ով Նիկոլ Փաշինյանի մոտ գլուխ է գովում, թե կատարելապես տիրապետում է դատական համակարգին և ինչ կուզի, կանի, ինչպես կուզեն, այնպես էլ կլինի, կորցրել է իրականության զգացումը։ Նա ու քաղաքական իշխանությունը ստիպված են ընդունել Հայաստանում կան դատավորներ, ովքեր Նիկոլ Փաշինյանի ասածը չեն անում, և կան դատավորներ, ում հնարավոր չէ գայթակղել, օրինակ Վճռաբեկ կամ Վերաքննիչ դատարանում աշխատելու հեռանկարով ու դարձնել ձեռնասում։ Եվ վերջապես, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է հասկանան, անկախ դատական համակարգի շահառուն հենց իրենք են, որովհետև որևէ մեկն իր կյանքի ընթացքում ապահովագրված չէ դատարանների հետ առնչվելու պրակտիկայից, իսկ պայմանական յուրաքանչյուր գործող ու հաջորդ Կարեն Անդրեասյանի կամ Նիկոլ Փաշինյանի կամքը կատարող դատավորը չի կարող կայացնել արդար դատական ակտ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ինքը պետք է պայքարի անկախ դատական համակարգ ունենալու համար, դա նախ և առաջ հենց իրեն է պետք։